Հլը մի հատ մաշինա չկա գործս յոլա տանեմ այ մարդ։ Ուրիշ վաղ որ պետք չեն իրար հետևից թթի խիշի պես թափում են գլխից։ Յա։ Են կնյազը չի։ Հա հելը հելը։ Դու քայլի արա։ Արա ես ինչ ես արա տնաշանի տակարա, կոխի տակարա։ Արա ու փորձած չես արա ես եկա մաշնա չես տնում գալիս մտում ես տակը։ Արա ես մտա տակը դե դու հլար վրես։ Լավա ես էի ուրիշ մարդները եմ արդեն միլիցիա էր տվել։ Այսիշ կլավուզնիկ ես արա դու։ Դո կլավուզնիկը դու ես արա։ Ի խմած ես ասա խմած եմ արա եկա մարդ ես ինչ ես ձևեր թափում։ Ես եմ խմած։ Հա հենա աշկերտ ու տարեւումա վրիցս շան հոտա գալի։ Մի հատ հուարա տենամ հլա։ Արա բոբշեմ բելա հա վես։ Կանի ըլ կնյաս կանի բանեմ ասում արա։ Կանի մի հարցում պետք է ինձ օգնես էլ արա կնյաս ջան։ Իա քո կարծիքով այսքան ասածներից հետո մի բանը հլա պետք է օգնեմ հա։ Արա դե լավ դու էլ ինչ ես նեխանում արա բախտդ վերելա մոտիկ մարդ ես գցե մաշնի տակ չի բողոքի։ Մոտիկ մարդ հա ոտի վրա գլխիս ես սարկում արա։ Արա ես քո գլխին չեմ սարկում կնյաս ջան կնյաս ջան մի հարցում պետք է օգնես էլի բենզինդ կլցնեմ ես ավտոր ջան։ Ինչ ասիր։ Հա հա ասում բենզինդ կլցնեմ էլի թոշակը ստանամ նոր կնյաս ջան ըմի չկա։ Հա հիմա արդեն ջոգեցի թե չենես բանես ասում սատկած հավից իծանելա գալիս։ Կնյաս ջան իսկականից նեղն եմ օգնի ինձ էլի բդի մի հատ այդ մեծ շենք կան 5-600 մետր ախպեր ջան։ Դե ոտով գնալար ունես։ Չէ էլի կնյաս ջան ոտով չլինի որտեվ ընդեղից վեշ մեջ բդի վերեմ էլի դե տուն եմ առաջ ձեր տան կողքը կնյաս ջան։ Աշնելես լուս դե առաջ 2 ժամ 1 էինք դերում հիմա ամենը քո երեսը պետքա տենան։ Այո կնյաս ջան ես ինչ անեմ որ ես հարևանասեր մարդ եմ ախպեր ջան։ Էլ հիմա ես այս տարիքում չեմ կարա փոխվեմ կնյաս ջան։ Լավ գնում ենք բայց շուտ գալիս ենք ասա ինչ ենք վերում։ Դո մերկու կտոր վեշ էլի կուխն ու զալի մեբելն հա դա դաշնամուր է մաններ մուներ էլի։ Գժվել ես մա։ Դու մտա շատի նա ես մաշին։ Հա նայես։ Ինչո՞ւ միտեղ տենում ես գրածա բելաս կամազիլ։ Չէ գրած չի։ Բա որ գրած չէ դու կարճ խելքով այդքան վեշը ո՞նց ենք վերելու։ Այո կնյաս ջան ես այդի սաղ մտածել եմ։ Ինչ տեղավորումը կմցնենք մեջ, ինչ է չէ կրիշին կբարձրենք։ Դե գնա գործի դե քո գլխի վրա դիր չկտալով դանես։ Կանի կնյաս ջան ուր ես եթում ես դու։ Տուն եմ գնում ինչ ես զումբա։ Դե կանի ես էլ եմ գալի ձերան էլի գետանք մի հատ կոֆե կխմենք կտանամ ընդեղ արենք ավտո մավտո չկա մի հատ բռնեմ ես վեշերս բերեմ։ Լավ։ Նստ։ Չան խորթի ստոր լագոտ ես քու հերնեմ անիցե պարրասիտ լագոտ փախարա լավ ես քու քթերի կները վայ մարդ ես ինչ շոկ այ մարդ ջուրը վրից էդ մա լավ կնյաս պարրասիտ լագոտ ես ասի քու քթերի ցած կբերեմ իա ահա Հայլակ ես ինչ ես անում։ Ես աղջիկ դու ես տնաշեն դիվոցների տնաշենի աղջիկ։ Ես էլ ասի ուրիշ մարդը լեղից ջուր դարավ։ Բաբա ես եմ չի երևում, ես ինչ ես անում։ Էջ, նայեցի պագիշկեքը իջածա կնյազի։ Ասի մյա ստուգեմ էլի չէ թե անգած գլուխը ուտի այդ խեշտղեն։ Այդ ձեռիդ մեխով էր, հա ուզում ստուգեի պագիշկեքը։ Հա աղջի, ես ձեռիս մեխով, ուզում եմ ծակեմ պագիշկե, որտեւ ես օրից փողոցում տեսա չվեկալավ այդ պարազիտ լագոտը։ Աղջի համես մի ժամ ամառ ես գալի չկտար այդ անտեր մնացած զենքը։ Թայլախ չկա այդ անտերը, վայ։ Տողջի դու ես պա, հետ մանարի կթե եմ արդմատ ուղեղը չարժի, որտեղա։ Թայլախ ախր մթով եմ վերել, իմա չեմ գտնում այդ անտերը։ Աղջի զեն, շուտ արա, շուտ արա, մարդ մոտ չկա։ Հայլա, Գերիջան։ Ես հենց շփշվացնում եմ ծապսարկում։ Ես իմ Գերիջան, անկախից դի շփշվացնում եմ էլի, չի կարելի։ Չէ, չի կարելի։ Զիտայի գնալուց հետո քույրիկս ապրումների մեջ է, ճաշում անընդհատ տատանվում է։ Մի շփշվացրու թող հանգստանամ։ Լավ, ոնց ասես Սարգսի ջան, դու գիտես։ Հայլա, չեմ գտնում այդ տան։ Արվի դու էլ էստեղ։ Հա, այստեղ եմ։ Էդ ինչ էի փնտրում։ Փայլակը 100 դրամ էր կորցրել, մանե գալի չէ գտնում, չէ՞ փայլակ։ Հա, արդի ջան, 100 դրամը գրպանից ես ընկավ, խեղճ երեխան ես մի ժամ մանակալի չի գտնում։ Փեսա ջան, կարող ես մոտ 100 դրամ էլի 10-ից տրանսպորտի փող էլի, էկուս կման կան գտնենք կտամ 100 դրամը։ Ոչ, չկա։
Ուր ար այս լակոտը։ Ինչ արա, ով ա։ Ես եմ արա, փայլակ։ Ճպլ դու ես։ Հա։ Ինչ ես ու մարան, չես դուրը ճարտում։ Արա ճարտում եմ, որ դուրը բաց ես այդ տղա։ Դու չես տալու տունը մարդ չկա, ի՞նչ դուրը բաց եմ։ Դու ես շատ իմանամ, որ տունը չես, արա կարող ա քնած ես, ծեզում եմ, որ բաց ես։ Դարես եմ քնում եմ ես։ Ինչ ես ու մասատանամ, ինչ ես ու։ Եկել եմ, որ մի հատ նոր տունը նայեմ, փայլակ։ Համեր որ ճիշտն ասեմ, մի քանի օր ուզում եմ մնամ ձերյան ես մաքուրոթին։ Արա չհասկացա։ Իմ թազա տունը կարող ա գումար հանրակացարանական դոմոդի։ Դու չեմ դողասքի մի ժամ մնաս կի մոտը շնչես։ Հասկացա՞ր։ Արա այ ապերախ գյադա։ Ունես չունես մի հատ հարազատ քերի ունես, արա մի քիչ շնորհքին պայ քեզ էլի։ Դու ես ա հարազատ, դու սահ կյանքում ինձ մի հատ լավություն արել ես, մի կապիկի օգուտ տվել ես, այնպես դու ես դերբայես ուտում ընդեղել աղջիկդ։ Եհ, թողերա։ Դաբարա հերիքա զարզակություն անես, է։ Լսի ինչ եմ ասում, դուրը բաց իսկականից խոսալու բան կա, Մոսկվայից են զանգեն հովոյ հաշվով։ Դու բար Մոսկվայից զանգել են, չես կյանքդ պատմում, արա։ Արտանամ էլ։ Բայց արա ինչ ես վեց օժան մազը ցնում։ Կարող եմ խփում էլ, հա դրանը։ Բայց ի՞նչ անեմ, բարձում եմ դուրը, արա։ Ե։ Անգե արա ճուլը։ Դրանտանամ ինչ ես ասում։ Ե։ Արա փայլակ։ Լավ է տուն ես կպցրել, արա։ Ես քեզ այսքան փողորտես, որ ես տուն ես առել։ Դու ճպել 100 անգամ ասեցի։ Իմ կվարծ իրադ եմ տվել, այն հողամասս եմ տվել, այն գյուղի տունը 3000 մետր։ Ինչ ես անեմ, դա դարձնեմ, դո։ Սպասիե լաֆերիս լագոտ։ Բայց հողի ծնձի փայլ ասնեմ, արա, այդ տունը պապս էր ընձի ժառանգել։ Արա հա քեզ ժառանգել։ Մոռացել ես, որ 10 տարի առաջ քրոջդ վրա 10 անգամ ավել գնով ծախեցիր այդ հողը, հա։ Արա ճիշտ է, մոռացել եի։ Դե փողը պետք ծախեցի գնաս փայլակ։ Հա, ասա ինչ ես ասում, ինչ են ասում Մոսկվայից։ Արա գոնե մի բաժակ ջուր մեր խմեմ, արա ծառավ մեռա։ Դու ճպել, ըստե ջուրը ժամով է, հասկանում ես թե չէ։ Դու գործից խոսա։ Ինչ խոսամ, արա։ Բարեկամը դե զանգել Մոսկվայից։ Հա։ Ասմա իմացել ան չի այդ հողը Հայաստանում։ Անջի Հայաստանում։ Ինքի համար, ինքի համար։ Արա գնա մի բաժակ ջուր մեր խմեմ, արա տերմը չեմ կարող խոսամ, կոկորդը շորացավ, արա։ Դու փորձանք ոնց որ ես համար, տնից դուս գալուց մի երեք բաժակ խմի, որ չծալավես էլի։ Լա կայն է սա գբեր, վերին դեպքը դա սա գբեր։ Է։ Գուլբեր, այ գուլբեր։ Այդ իմ ծառի միրգն ես ուտում, չպել։ Ահա, իմ ծառի միրգն ես ուտում, չպել։ Ինչի հետ է տնգել է ծառը, արա։ Միրգա ուտում են գելի։ Դու չտես գյորմամիշ։ Արա, այդ ծառերը սրսկացա, ուզում ես սատկես մնաս վրես։ Ոնց որ երեխան ես, ի՞նչ տանում ես կոխում ես բողազը։ Իմ համար մի մտա ծառա, ինձի բան չլինի։ Ստամոքսս պինդա։ Արա, արա ջուրուտ խմի։ Հրանյայ, արա։ Ես ճանջը դու ես ինա դու գցե մեջը փայլակ որ չխմեմ, հա։ Դու ես ճանջ բռնող եմ, ինքը իրան է կենգել եմ մեջը։ Ինչ ալե քո քեզից մեջ չի խմի էլի։ Վերջի բաժակներ խալադելնիկի մեջ, այ չունեմ ջուր։ Ճանջը մեջը ո՞նց խմեմ, արա։ Ֆա, ի՞նչ բծախնդիր մարդ ես, բայց դու արա է։ Ահա, ճանջը զզվում ես։ Չէ, փայլակ ջան, ի՞նչ զզվել ախպեր, ի՞նչ կս այդ մա ճանջերի համար։ Ահա, ռծարավ չեմ։ Դու գյորին դե ծարավ չես։ Ասա դե ասա տնամ ինչ են ասել Մոսկվայից։ Լավ խաբար ա գել Մոսկվայից։ Ինչ խաբար։ Այդ բարեկամը ասում ա, որ այդ հովը Մոսկվայում հետախուզման մեջ ա։ Ինչ որ ռեգեդի թե արևանգման գործով, այն այսօր կարանք տվյալները տանք, Մոսկվայից գա սրա վզից բռնեն։ Դո դրա ի՞նչն ա լավ, այ ճպել։ Լավ որ ասենք հովիկին բռնել տվեցին, դրանից մեզ ի՞նչ քար կա, հա։ Արա դե փայլակ ջան, կպրծնենք դրանից, արա վատ ա, նստելա վզներից, արա շնշներից ա նստել այդ տղեն։ Դո կարող ես բարեգործական ընկերություն եմ, մուֆտատեղը միլիցեկին գործտա, որ տվեցի, միլիցեկը ինձ փող են տալու։ Ոչ, այ բալա միլիցեն երբ ա փող տվե, որ համիտա։ Ահա, պատենում ես, ուրեմն ես պտի անենք հաճելին օգտակարի հետ, ոնց որ ասում են ոչ միայն բանիվ, այլև հացիվ, հասկացար։ Արա փայլակ, ես վերջերս ինչ-որ շատ ես սկսել փիլիսոփայել,
Հլա ասատենամ ինչ ես մտածել, աֆերիս լագոտ։ Լսի ճպլ, ուրեմ մի անգամ եմ ասում, երկրորդ անգամ չեմ կրկնելու, ու հետի մեր մեջ պտի մնա, հեղավ թե չէ։ Ինչ? Ասեմ ինչ որ կասեմ, մեր մեջ պտի մնա։ Փայլակ, մի քիչ բարձր խոսա, այս ականջս չի լսում։ Դու խուլագաջդ մեռնի, ասեմ ինչ որ խոսում եք, մեր մեջ պտի մնա։ Արա էլի զասարելի եղավ ես ամտեր, արա։ Այ դու ստես ներվերես ու մաղջիկդ ընդեղ, ինչ եք ուզում ինձանից, այմար։ Լավ, արա, լավ, մի ջղայնացի, քեզ մի բան չասեն, ներվերիդ հետ եմ խաղում։ Ուշադի լսի ինչ եմ ասում, ուրեմն մի հատ անանիմնի նամակ ենք կրում։ Հա։ Գրում ենք ընկեր Հովիկ Վերվարացյան, մենք գիտենք, որ դուք հետախուզվում եք ՌՖ-ի կողմից։ ՌՖ-ը որն արա։ Որն արա, անգրագետ, Ռուսաստանի ֆեդերացիա։ Դու անգրագետը դու ես, արա, հայերը Ռուսաստանի Դաշնությունն է, ոչ թե ֆեդերացիա։ Լավ, գերենք ՌՖ-ի կողմից։ Ու կասենք, պայմանավորված տեղում, պայմանավորված ժամին կբերես 10,000 դոլար կդնես, որպեսզի մենք օրգաններին չհայտնենք կոմասը։ 10,000-ը քիչ չի։ Ой, դեպքում քիչ է։ Բայց տենանք հլը օբյեկտը մուծվող է, թե մուծվող չի։ Հետո կամած, կամած կկտենք, այսինքն անենց անենք, հաճելին օգտակարի է, հասկացա՞ր թե չէ։ Աբրես, այս մեկը լավ է մտածել, լավ միտքա։ Դե որ լավ միտքա, ճապալ ջան։ Հնի գնա խանութ։ Մի հատ արագ ես վեկալում զակուսկի, ամեն ինչով գալիս ես իրար հետ մի պատար հաց ուտենք։ Ճապալ, որ չգնացիր, չէ՞։ Ես քեզ մի կոպեկ փող այդ փողից չեմ տա։ Ահա, հեշա գնում եմ, Փայլակ ջան, արխային։ Բայց իմացի, հա, մի քանի օր պետք է մնամ այս մաքրոտին, մի քիչ լավ չի սիրտս էլի։ Դե դու էլ իմացի, կթողամ մնաս։ Հա, բայց իմ հաշվին ոչ մի դեպքում։ Ինչ ուտենք, ինչ խմենք, 50-50 հավասար։ Համաձայն եմ, 50-50 ախպերապայ, նեմեսկի շոթ, եղա։ Հա, դե գնա ճպլ ջան։ Գնացի։ Գնա, գնա, գնա։ Այդ ամ դերը ծերին բամարա։ Սկու մարտասովի հելն է մանիցը։ Որը ճպլը ինչն է, վայ մարտ։ Սոված մեռանք դու։ Ամեն մերկու հատ չորացած բուլկի կբերի թե կես։ Արա ես ինչ լար, սոված մեռանք տնաշ են, այմա, գնացիր մնացիր։ Արև Տուրեյանն, Փայլակ ջան, ամեն ինչ տեղը տեղին առել եմ։ Ճապալ չեմ հավատում, որ դու քո փողով Արև Տուր առածնես, հələ բերտենակ ինչ ես վեկալը։ Հեսա, դես Փայլակ ջան։ Այե։ Լսի ճպլ, ո՞ էս ապրանքները չես գողացել, այ մարդ, թե չեք ու ձերը չեր է թե այսքան Արև Տուր անեիր։ Է, Փայլակ ջան, ինչ կարամ քեզ ասեմ, պրոստը դու քո քերու լավ չես ճանաչում, ճիշտ է, ես մի քիչ ձերս փակ մարդ եմ, բայց քո համար ոչ մի բան չեմ ափսոսում, արա ունեմ չունեմ մի հատ հալալ քրոջ տղա ունեմ։ Ճպլ, հալալ է քեզ, օրս արև, բայց մեկա, սենց շռայլություն ես քեզից չէի սպասում, ճպլ, ուրեմն մեջդ հələ մի քիչ մարդկություն մնացել է, մալադեց։ Փայլակ, Էրիկա փիլիսոփա է, արա, ես արաղին որ նայում եմ, չէ, վերնիր ջրերը հետմա, գնա գնա բաժակները բեր, մինչև ես սեղանը կծեմ։ Էսա բերեմ, ճպլ ջան, էսա բերեմ։ Գնա բեր, գնա Փայլակ ջան, գնա բեր ախպեր ջան։ Արա ճպլ, քեզ 100 անգամ ասեցի, վերջի բաժակը մի խմի էլի այդ տնակած պիցա։ Արա քուետ եմ, արա։ Մաշը տարի գարաժը ռադիատորը երրած։ Դու ի՞նչ մաշն այդ տնակած պիցա։ Լավ, ես էլ եմ քնեմ, նա պապիրոս ծխեմ։ Արա ճապալ, պապիրոսից պաշկեն դու ես վեկալ, է։ Ասում մաշետա է կարաժը։ Դո մի արդարացի է, դու ես վեկալ է պապիրոսը, սրանից հետո պապիրոսից պաշկեն պտի պա է, պարա աննամուս պիծա, աննամուս, աննամուս, սահրմա։ Արա շիշը տենեմա չոքերը թուլանեմա։ Սահրմա խմարելի։ Բարև Համբո ջան։ Բարև Փայլակ։ Համբո ջան, մի հատ պապիրոս տվել։ Շնորհակալ եմ։
Ես մենակ սիգարետի փողն ես տալիս, փայլակ։ Հա, բայց ի՞նչ փող պիտի տամ, համբո ջան։ Պարտք ես այ աղբյուր։ Փայլակ, 9000 դրամ։ Լսի, համբո, դու կարող ես իշերը վատերազես տեսեք, հարս մոտիդ վրա ես վերկացա։ Դու ես քեզ ոչ մի պարտք չունեմ, այ մարդ։ Փայլակ, մի նեղացի։ Քերի 2 ժամ առաջ եկավ, արաղա, զարկուսկիա, տարավ, ասաց գրի փայլակի։ Այդ թքե մերեսիտ, այդ տարակած պիզա։ Ուրեմն սեղանի իմ հաշվին էիր գցել, հա։ Լավ, որ դե բռնեմ կաշիտ կքերեմ արա, սպանելու եմ, սպանելու։ Փայլակ, չես ուզում քերուտ բարդ գտաս։ Հա ի՞նչ քերի, ես քերի չունեմ, ես խափել եմ։ Այ ախպեր, ճպել է քերի, չի։ Համարտ ասին չէ էլի։ Վայ։ Դու ո՞նց չէ, այ ախպեր, մենակ 100 անգամ ես եմ ձեզ իրար հետ տեսել։ Դարը որը տենց էլի, ես էլ քեզ մեր շենքի գրիշի հետ 200 անգամ եմ տեսել։ Մտել առևտուր արի, փողոցում եմ տեսել։ Այդ նշանակումա գրիշի կու հորողբեն, հա։ Յանը մետ ինչեր ես խոսում, է փայլակ։ Աբենատուրի գիտեմ ճպել քերիտա։ Տոկո հերնելանից, ճպալի հերնելանից, գրիշի հերնելանից, հասկացա՞ր թե չէ։ Գնա ու որ Աբրան քեզ տվեն նրանց կու փողը հետ ուզի, ես քեզ փող չունեմ տալու, հասկացա՞ր։ Ե։ Քու մորթոսովի։ Ե։ Ես նեղ մաջարի 30000 որտե՞ղ ես ճարեմ այ մարդ։ Հա։ Այն ֆայշ դոլարների պատմությունը չներ, անթարամը կտար, բայց այնի չի տա։ Գրիշը հետս չունի։ Նա ի՞նչ անում, փայլա բնում ծանցը։ Կտանք։ Այնա կտար։ Փայլակ, դու ի՞նչ գործ ունես իմ տանը։ Ռոզա ջան, էսին զուլում են, որ եկավ մեր գլխին։ Բա այդքան մարդ մեջ ենց մեր Զիտայի գլխին մտի այդ փորձան կլներ, հա։ Բա Զիտան այդ բախտին արժանի էր, Ռոզա ջան։ Ի՞նչ իմանամ, ստացվեց էլի։ Խեղճ աղջիկս գյոզալական, խեղճացել կուրկուրի ձագա դարձել։ Արի, արի ներս, գնանք ներս։ Անցի, գնանք, այն կան ճուզող հարևաններ կան, դու չես ասել ինչ է խոսում, էլ Ռոզա ջան։ Գնանք, ներս խոսենք։ Արի Ռոզա ջան, անցի Ռոզա ջան, անցի։ Արի Փայլակ, անցի նստի։ Բա Ռոզա ջան, որ իմաց այդ Այլանդակ լիպոնի ինչ խաղա խաղացել մեր Զիտայի գլխին, մտածմունքից 2 օրա չեմ կարում քնեմ։ Ճնշումս բարձացել է։ 2 օրա քունս չի տանում, չեմ կարում քնեմ։ 2 անգամ տան մեջ ընկել են։ Փասի կամ մի քիչ պատեժկա անեմ, էլի Ռոզա ջան։ Հա։ Շատ լավ է ասել, որ եկել ես, շատ շնորհակալ եմ, Փայլակ։ Հիմա մենք այդ պատեժկայի կարիքը շատ ունենք։ Փայլակ։ Էդ կարող են Այլանդակ անթարամնա քեզ ուղարկեստեղ շպիոնություն անելու։ Վայ։ Վայ, էդ ի՞նչ ասեցի, Ռոզա ջան։ Էդ ի՞նչ էր, որ դու ասեցիր։ Դու որ է դեպքը լսեցի, գնացել եմ դրանց տուն, մի հատ պատերազմ եմ արել, թքել, մրել եմ, ասել եմ, որ փչացած լիպոն մեր Զիտային արժանի չի։ Էդ ճիշտ ես ասում, Խայլակ։ Յա, վայ, Ռոզա ջան, էդ թքել մրելուց հետո, էդ կռվից հետո 2 օրա դրանց տունը ոչ չեմ դնում, առեմ համարում։ Դու չգիտես, որ Զիտային իմ հարազատ աղջկա պես ես սիրում եմ։ Է, Փայլակ, Փայլակ, Զիտային ես միշտ ասում էի, գործ չունես այդ Այլանդակ լիպոյի հետ, դա վստահելի մարդ չի, դրա հետ ամուսնանալ չի կարելի, չլսեց, չլսեց, դրա համար եք ասոր, ասոր։ Դե ինչ անի այդ խեղճ երեխան ախար, միամիտ երեխան, ինչ գիտեր, որ սս բանալնելու ախար, Ռոզա ջան։ Հա, հա, Փայլակ, շատ միամիտ է, լրիվ ինձ է քաշել, իմ նման միամիտ է։ Էդ ծիծաղում ես, Փայլակ։ Չէ, Ռոզա ջան, չէ։ Ընդհակառակը չեմ ծիծաղում։ Ասում եմ, Այլանդակ լիպոնը տոշտի հերն է, փչացած հերն է։ Բա Կարսևաններն են, չէ՞, աչու ձախ դավաճանում կնգանում, մեր Ռուսաստաններում այդ դավաճանում։ Այդ տղայ ճիշտ ես ասում, բայց ես գիտեի, թե Կարսևանը նորմալ բարոյական մարդ է։ Ի՞նչ, Կարսևանը բարոյական, փայ, դու սա Հայաստանում մանգած դրա նման փչացած անբարոյական լկտի մարդ չես գտնի, մարդ։ Ես գիտեմ ամեն ինչ դրա քայլերը, պարզապես են անթարամին խղճում եմ չեմ ասում, էլի, բա։ Փայլակ,
դուրս է գալիս, որ հերու տղա նույն այլասերված տպերն են, հա? Տպեի զահրում արել։ Հերդեն տղու նման։ Հայմի Ռոզա ջան, Զիտան բաժանվելու է Լիպոյից, թե կարող էլի միանա։ Վայ, ինչ ես ասում, Փայլակ։ Եթե Զիտան այս կամ բանից հետո նորից Լիպոյից միանա, ուրեմն նա գլխում մի գրամ խելք չունի։ Ճիշտ ես։ Լսի Ռոզա, հանգարճ չթողա Զիտան հանդիպի Անտարամի կամ Լիպոյի հետ։ Դրանք անենց աֆերիստ են, անենց համոզելու կարողություն ունեն, խեղճ երեխուն կարող է համոզել նրան տանել միասնել։ Մենակին դիակի վրայով, միայն, հերիք եղավ, բոր եղավ, էլ ոչ մի նման բան։ Ճիշտ է Ռոզա ջան, ապրես։ Ռոզա ջան, իմացի որ ես էս սարի պես ձեր թիկունքին կանգնած եմ, ու եթե ուզում ես իմանաս, ես կարամ Անտարամենց տունը քումա շպիոնություն անեմ, դրա ինչ են խոսում, ինչ են դնում վերցնում կամ պես հայտնեմ։ Ճիշտ ես ասում, Փայլակ, կանես այդ բանը։ Բա եթե անի շատ շնորհակալ կլինեմ։ Թո Ռոզա ջան, իմացի որ արաս պրծածա արդեն։ Իմացի եղածա Ռոզա ջան, մենակ թե մի փոքրիկ խնդրանք ունեմ, էլի մի հարցով պիտի ինձ օգնես։ Ասա Փայլակ ջան, ասա, ասա։ Էն իմ խեղճ ու կարա քերում գիտես ինչ պլի։ Հա, դրա կնգան տարել են հիվանդանոց։ Հիմի այդ օպերացիայի փողից 50,000 պակասումա պետք է օպերացիան են։ Ասի գամ քեզ ասեմ, խղճով կնի գես էլի։ Պարտքով տաս էլի Ռոզա ջան։ Ռոզա ջան, այդ 50,000-ից է կախված այդ խղճ ու կրա կնգատ կյանքը։ Ավելի ճիշտ այդ կնոջ կյանքը քո բռի մեջ է, Ռոզա ջան։ Բա դե ինչ ասեմ, Փայլակ, դե որ պետք է գտամ, գիտես չէ, ես ինչ խճով կնիկեմ, գնամ բերեմ, հա՞։ Գնա բեր Ռոզա ջան, գնա բեր ցավը տանեմ, ես միշտ ասել եմ դու խճով աղա կնիկես, Ռոզա ջան, գնա բեր Ռոզա ջան, Ռոզա ջան, ուզում ես մի հատ կոֆե բեր խմոր եղենով թխվածքով, էլի մի հատ կոֆե խմենք, Ռոզա ջան։ Գնա որ տենց հա, առաջ կոֆե ենք բերեմ խմենք, հետո փողը կբերեմ։ Հա, ոնց ասես, հա Ռոզա ջան, հա։ Հալալա քեզ ախպեր, հալալա։